Ինչու ենք այդքան հաճախ տալիս այս հարցը։ Աշխարհն իր պատմությունը կերտում է խելահեղարակությամբ, իսկ մենք, հայերս, կանգնած կենտրոնացել ենք այդ պատմության հրապարակում և մինչ օրս չենք գտնում մեր դերն այս ներկայացման մեջ։ Եվրոպացի ենք, հայերս, Ասիայում ապրող, նահանգներում գումար աշխատող, թուրքական և եգիպտական լողափներում հանգստացող հայերս մեզ համարում ենք լիիրավ եվրոպացիներ։ Մենք, Եվրոպա հայերս, ապրում ենք մի այնքան փոքրիկ հողակտորի վրա, որը հազիվ է տանում մեր ծանրությունը։ Իմ Եվրոպան իմ երկիրն է, դարավոր ու իմաստուն, զարամյալ ու կճռոտ իմ երկիրը, որ հպարտորեն կոչվում է Հայաստան ու իր կարևոր դերն է խաղում եվրոպական բեմահարթակներում։ Զարամյալ ծերունու համառությամբ այս փոքրիկ հողամասը անընդհատ ուխում է իր մեջքը ու եվրոպական ամբիոններում բանավիճում իր իրավասությունների մասին։ Գնում է երկիրս, գնում է իմ ասիական Եվրոպան դեպի առաջ, հաշվի չառնելով ոչինչ ու կրելով եվրոպական ընտանիքի լիիրավ անդամի իր դիտխոսը, իմ ծերունին թեև դանդաղ, բայց գնում է առաջ, ու ամեն մի մայրամուտ իմ զարամյան ծերունու ընթացքին նոր թափ է տալիս, ու Փյունիկյան հերոսությամբ վերածնվում է իմ երիտասարդ երկիրը, ու նոր կյանք է սկսում, երիտասարդ ու կրկին համար, սակայն այս անգամ անհոգ համառությամբ, իմ Եվրոպա, և հին, և նոր իմ ասիացի Եվրոպա, ծերունու խենթությամբ ու պատանու խելառությամբ անվերջ դեպի Եվրոպայի բարձունքները սլացող իմ երկիր, շնորհակալ եմ քեզ, որ այսօր ես իսկական եվրոպացի եմ։